Ադրբեջանի Հանրապետության կողմից ռազմական գործողությունների հետևանքով Արցախի Հանրապետության որոշ բնակավայրերում տեղի ունեցած ավերածությունների պատճառով որոշ քաղաքացիներ այս պահին իրենց բնակությունը իրենց մշտական վայրում չեն իրականացնում եւ այդ քաղաքացիների համար մեր նախորդ միջոցառման նման հյուրընկալության միջոցառում է առաջարկվում, այսինքն այն քաղաքացիները Հայաստանի Հանրապետության եւ Արցախի, ովքեր իրենց բնակելի անշարժ գույքը ավերածությունների պատճառով կորցրել են, հյուրընկալում են այդ քաղաքացիներին, մինչև 3 ամիս ժամկետով կստանան փոխհատուցում Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր չափած անձի հաշվարկով 30,000 դրամի չափով, Արցախի Հանրապետությունում 45,000 դրամի չափով։ Ի տարբերության նախորդ միջոցառման, այս ծրագիրը 3 ամսով է, հաշվի առնելով, որ այս քաղաքացիների հետ վերադարձը Արցախ, կարծում ենք, որ ավելի արագ կլինի, քանի որ այս պահին նույնպես Արցախում ընթանում են այդ ավերված բնակելի շենքերի եւ բնակելի տների վերականգնման աշխատանքներ։ Ուզում եմ շեշտել, որ եւ այս միջոցառումը եւ նախորդ հաստատված միջոցառումը հյուրընկալության արդեն դեկտեմբերի 25-ից հնարավորություն կունենան քաղաքացիները էլեկտրոնային տարբերակով, ոնց մեր մնացած միջոցառումներն են, դիմեն, եւ արդեն դեկտեմբեր ամսվա համար հունվարի սկզբից կարող են ստանալ փոխհատուցում։ Շնորհակալություն, պարոն Արաքելյան։ Մենք կարողանում ենք ճիշտ չափով այս ինֆորմացիան հասցնել շահառուներին։ Հաշնակ մեր միջոցառումների շահառուները բնակության պետական ռեգիստրի բազայի հետ համադրելով, այսինքն մենք ունենում ենք պոտենցիալ շահառուների ցանկ եւ այս պահին արդեն ունենք երկու ընթացքի մեջ միջոցառում, մեկը Արցախի հաշվառում ունեցած քաղաքացիներին 68,000 դրամական աջակցությունը, այս պահին արդեն 90,000 հոգի դիմել է աջակցության եւ մոտավորապես 85,000-ի մասով ունենք հաստատված որոշումներ եւ ցանոցումներ, որ ստացել են, մոտ 60,000 քաղաքացի արդեն փաստացի ստացել է գումարները, մնացած գումարների ստացումը ընթացքի մեջ է եւ Արցախում եւ Հայաստանում Հայփոստի եւ Արցախ Փոստի միջոցով ստանում են։ Մյուս միջոցառումը այդ է 300,000 դրամ յուրաքանչյուր անձի գծով այն քաղաքացիների, ովքեր կորցել են իրենց բնակավայրերը, այդ մասով նույնպես շահառուների այն քանակը, որը մենք բնակության պետական ռեգիստրում ֆիքսել են, գրեթե բոլորը արդեն դիմել են եւ արդեն մի խմբի մասով ունենք հաստատումներ։ Հետեւաբար իրազեկումը պատշաճ իրականացվում է եւ մեր մոտ եւ նաեւ Արցախի մեր գործընկերների կողմից։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Արաքելյան։ Ուղղակի մտահոգությունը մասնավոր դեպքից էր գալիս, իմ հարևանությամբ հենց գտնվում են պոտենցիալ նման ծրագրի շահառուներ, իրանք ուղղակի 1-2 օր առաջ դեռևս տեղյակ չի, բայց ձեր հնչեցրած թվերի համաձայն դա ընդամենը մեկ մասնավոր դեպքի մասին է։ Իհարկե հնարավոր է ավելի կակտիվացնենք մասնապես այս ծրագրերի մասով, քանի որ դեռ չեն սկսել դիմումների ընդունումը, հավելյալ իրազեկում կկազմակերպենք։ Շնորհակալություն, հարցեր։ Չկան հարցեր, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը։ Դեմ չկա, նախագիծը ընդունված է։